շարունակում եք պաշտոնաբար էլ եւ ղեկավար էլ Սանդրակնդատարի։ Օրենքի ուժով։ Օրենքի ուժով, այո։ Եվ որքան ժամանակ եք հա կատարելու ուսուցի նախագահական ծառայությունը։ Ես դեռ չգիտեմ, Ես ձեզ ասացի, որ ես չգիտեմ, թե ինչպեսին կլինի։ Հնարավոր է այսօր էլ լինի այդ ակտը, որը անհատապես ասի, որ Գյուլումյանի պաշտոնավարումը դադարել է։ Բայց այնուամենայնիվ բողոքարկելու է։ Այդ դեպքում ես կբողոքարկեմ այդ ակտը, բայց չեմ, այսպես ասած, կամայական շարունակի աշխատել, բնականաբար։ Ես ուզում եմ, որ լինի համապատասխան որոշում, համապատասխան ակտ։ Եթե որքան ժամանակ, որովհետև որևէ հայտարարություն, ինչ մակարդակով էլ որ դա արվի, դա որևէ իրավական ուժ չունի։ Շնորհակալ եմ։